Այսօր անելու ենք մի բան, որի համար հետո գուցեև զղջանք։ Փորձարկում ենք Honor X8C-ի ջրակայունությունը։ Honor X8C-ն ունի ջրակայունության IP64 աստիճան, որն ընդհանրապես պաշտպանում է սմարթֆոնը անձրևի ժամանակ և նմանատիպ իրավիճակներում, սակայն մենք այսօր կգնանք ավելի հեռու։ Առաջին թեստով ցույց կտանք, թե սմարթֆոնն ինչպես է աշխատում, երբ էկրանին կան ջրի կաթիլներ։ Առաջին թեստը սմարթֆոնն անցավ հաջողությամբ։ Երկրորդ փորձով սմարթֆոնի վրա ավելի մեծ քանակությամբ ջուր կլցնենք։ Տեսեք ինքներդ, սմարթֆոնն աշխատում է այնպես, ինչպես մինչև թեստավորումը։ Տեսախցիկը նույնպես աշխատում է շատ լավ։ Իսկ հիմա եկավ երկար սպասված պահը։ Սմարթֆոնը գցելու ենք ահա այս ակվարիումի մեջ։ Ինչ եք կարծում, կդիմանա սմարթֆոնը։ Եկեք փորձենք։ 3, 2, 1։ Եվ առաջինը հենց դուք տեսեք արդյունքը։ Տեսեք ինքներդ, սմարթֆոնն աշխատում է իդեալական։ Տեսախցիկը նույնպես աշխատում է, և շնորհակալություն հայտնենք Honor-ին, որն արեց առավելագույնը, ես կասեի անհնարինը, քանի որ եթե անկեղծ ինքս չէի սպասում նման արդյունք։ Փորձարկեցինք Honor X8C-ի ջրակայունությունը և այն արդարացրեց իրեն։ Այս սմարթֆոնը դիմացավ ջրակայունության թեստին, սակայն հիշեցնեմ, որ ջրակայունության թեստը կարող է լրջորեն վնասել ձեր սմարթֆոնը, մի փորձեք կրկնել նմանատիպ թեստեր։